Ակնեն միայն դեղորայքով չի բուժվում։ Ես Անահիտ Մարտիրոսյանն եմ, Proderm Aesthetic կլինիկայի գլխավոր բժիշկը։ Այսօր կուզենամ խոսել ակնե հիվանդության մասին։ Ակնեն մաշկի ճարպագեղձերի խրոնիկ բորբոքային հիվանդություն է։ Սկզբնական շրջանում բուժառուին նշանակվում է լաբորատոր հետազոտություններ՝ պարզելու համար ակնեի առաջացման պատճառը։ Քանի որ նշեցի, որ ակնեն միայն դեղորայքային բուժման չի ենթարկվում, ես մշակել եմ ակնեի բուժման իմ հեղինակային մեթոդը։ Մեթոդս հետևյալն է. կատարում եմ տարատեսակ պրոցեդուրաներ, ներառելով դեղորայքային բուժումը։ Եվ ահա այն արդյունքները, որ ես ստացել եմ իմ բուժման մեթոդով։